Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանում տեղի ունեցած վերջին կրակոցները կապ չունեն հայ-ադրբեջանական հարաբերությունների հետ։ Այսօր լրագրողներ հանդիպմանը վստահեցրել է քաղաքագետ Աշոտ Մանուչարյանը։ Նրա կարծիքով աշխարհում տեղի ունեցող իրադարձությունները իրենց անմիջական ազդեցությունն ունենում Հայաստանի վրա, եւ ներկա աշխարհակարգի պայմաններում մեզ ոչինչ չի մնում, քան ճիշտ պատասխանել թշնամու հարվածներին։ Իրականում այդ զինվորները, որ իրար վրա կրակում են, նրանք դրա հետ կապ չունեն։ Դրա հետ կապ ունեն նախտամուղերը, գազամուղերը, դրանց ստերերը եւ այլն եւ այլն։ Հետևաբար պատասխանը պետք է այդտեղ ստացվի։ Երբ որ դուք ի պատասխան զինվորի մահվան պայթեցնում եք գազամուղը կամ նախտամուղը, կամ խնդիրներ եք ստեղծում նրա աշխատանքի համար, եւ այդ դեպքում զինվորների սպանությունները ձեր ասում են, անմիջապես կդադարեցվի։